Պարոն Առաքելյան Իրանի նախագահը հայտարել է, որ Իսրայելին կստիպեն զղջալ Համասի առաջնորդ Հանեի սպանության համար։ Ինչ է կարծում, ինչ քայլերի կարող է դիմել Իրանը, հնարավոր է նոր իրանա-իսրայելական արդեն ուղիղ պատերազմ։ Տեսեք, նախորդ փորձը ցույց տվեց, որ Իրանը որոշակի սահմանափակ հարվածներ հասցրեց Իսրայելին եւ ըստ էության կարծեք թե տրամաբանությունը հետեւյալն էր, որ սա ինչ որ առումով սպասված եւ պայմանավորված հա կամ ակնկալվող գործընթացեր, գործողություններ Միացյալ Նահանգների եւ Արևմուտքի կողմից։ Կարծում եմ, որ այս անգամ էլ որոշակի նման գործընթացներ տեղի կունենա եւ Իրանը որոշակի սահմանափակ հարվածներ կփորձի հասցնել Իսրայելին, ինչի մասին արդեն հայտարարվել է, հա, ուղիղ Իսրայելին հարված հասցնելու։ Դա կարող է լինել եւ օրինակ իրանական պրոքսիների միջոցով, եւ կարող է լինել ուղիղ Իրանից արտերային եւ դրոնային հարվածներ։ Իսկ ինչ է կարծում, ինչի դա կարող է հանգեցնել մեր տարածաշրջանում։ Հնարավոր է, որ ավելի ընդլայնվի դրանից պատերազմը, թե Իսրայելը կխուսափի շարունակել եւ պատասխան արդեն հարվածնել հասցնել Իրանին։ Տեսեք, այստեղ որքան էլ խնդիրը տարածաշրջանին է վերաբերում, դա ավելի գլոբալ համատեքստում պետք է նայենք, նաեւ ամերիկյան ընտրությունների համատեքստում։ Մենք գիտենք, որ Նաթանյահուի կառավարությունը շատ վաղուց ցանկանում է ուրեմն որոշակի ռազմական գործողություններ սկսել Իրանի դեմ, սակայն դրան խոչընդոտում են կամ այդ ցանկությունները զսպում են գերազանցապես հատկապես Միացյալ Նահանգները եւ Միացյալ Նահանգների նախագահական ընտրությունների նախորեին կամ նախաշեմին գնալ նման լայնածավալ գործողությունների, դա կարող է օրինակ հարված հասցնել դեմոկրատական կուսակցությանը եւ կրկին որոշակի դիվիդենդներ տա Տրամպին, այն փաստարկով, որ տեսեք, հերթական լայնածավալ պատերազմը ուրեմն սանձազերծվել մերձավոր արևելքում եւ ըստ էության Բայդենը ի վիճակի եւ Բայդենի ադմինիստրացիան, որի առանցքային դեմքերից մեկը Քամալա Հարիսն է, ի վիճակի չեն կանխելու ուրեմն մերձավոր արևելյան ու ընդհանուր առմամբ գլոբալ նոր պատերազմը։ Այս առումով ես կարծում եմ, որ Միացյալ Նահանգները եւ Բայդենի վարչակարգը կփորձեն հնարավորինս զսպել նաև Իսրայելին, բնականաբար նրանք հասկանում են, որ այս հարվածը չի կարող Իրանը ուղղակի կուլ տալ եւ անցնել զուտ թեկուզ բարոյական եւ դեմքը փրկելու առումով, եւ միգուցե նաեւ այս տեսանկյունից նրանք կփորձեն հնարավորինս կառավարելի պահել այդ կոնֆլիկտը եւ ինչպես նախորդ անգամ տեսանք, որոշակի սահմանափակ գործողություններ Իրանի կողմից տեղի ունենան, որի արդյունքում նորից որոշակի այսպես հարաբերական դադար հաստատվի ուղիղ Իրան-Իսրայել հարաբերությունները։ Եթե այնպես ստացվի, որ թեժանա հակամարտությունը, ու հաշվի առնենք, որ Ադրբեջանում Իսրայելը ներգրավվածություն ունի, իսկ Թուրքիան դեմ է Իսրայելին, այստեղ թուրք-ադրբեջանական հակամարտություն կարող է սկսվել, հակադարձումներ ինչ որ չափով։ Ես չեմ կարծում, որ Թուրքիան այդպես գլոբալ առումով դեմ է Իսրայելին, այսօր մենք տեսնում ենք, որ ուրեմն Իսրայելի էներգակիրները մեծամասամբ ադրբեջանական, հա, որի ծավալները վերջին ամիսների ընթացքում բավականին մեծացել են, հատկապես նավթի առումով։ Այդ ծավալները ուրեմն անցնում են Թուրքիայի տարածքով եւ գնում են Իսրայել, եւ որքան էլ Էրդողանը հայտարարում է Իսրայելի ուրեմն հետ կապված խնդիրների մասին, այնուամենայնիվ նա լավ էլ առևտուր է անում, լավ էլ բիզնես է անում Իսրայելի հետ, եւ այդ առումով ես կարծում եմ, որ այդ հարաբերությունները իհարկե մենք կարող ենք դիտարկել, այո, Էրդողանը շատ սուր հայտարարություններ է ունեցել, բայց այդ հայտարարություններից անդին մենք չենք կարող մատնանշել որևէ ռեալ գործողություն, որը ուղղված է եղել իսրայելական քաղաքականության դեմ։ Հետաբեր ես չեմ կարծում, որ Թուրքիան կարող է որոշակի խոչընդոտ հանդիսանալ, ընդհակառակը գուցե ինչ-որ առումով նրանք ցանկանան տեսնել շատ ավելի թուլացած եւ անկայուն Իրան, որը ձեռնտու է եւ Թուրքիային, եւ Ադրբեջանին, եւ ինչ-որ առումով այո, նաեւ Ռուսաստանին։
Հայաստանը այստեղ ինչ դիրքավորում պետք է բռնի։ Մենք տեսանք, որ վերջերս Իսրայելի Պաղեստինի հետ կապված Հայաստանի հայտարարությունները այդքան էլ իսրայելական կողմը դժգոհություն հայտնեց, հա, այսպես ասեմ։ Ինչ կարող է անել Հայաստանը այս առումով, զերծ մնալ, թե որևէ կողմ պաշտպանել։ Տեսեք, իհարկե, եթե զարգացումները կգնան էսկալացիայի եւ այնուամենայնիվ տեղի կունենա, օրինակ, Իրանի տարածքի նկատմամբ լայնամասշտաբ հարձակում Իսրայելի կողմից, բնականաբար Հայաստանի համար այստեղ լուրջ խնդիրներ եւ մարտահրավերներ են առաջանալու, բայց կարծում եմ, որ տվյալ պարագայում Հայաստանը պետք է ամենքեր զերծ մնա որևէ գործողություններից, որը Իրանին դեմ կլինի։ Ես չեմ ասում, որ պետք է Հայաստանը որևէ մեկ պետության կողմից կողմ հանդիսանալ, բայց հաշվի առնելով Հայաստան-Իրան հարաբերությունները եւ հաշվի առնելով, որ Իրանը փաստացի Հայաստանի դեպի արտաքին աշխարհ երկրից երկուսից մեկն է, հա, Վրաստանից հետո Իրանն է, եւ ինչպես նաեւ մենք գիտենք, որ այս ընթացքում ըստ էության Իրանը նաեւ բավականին հստակ դիրքորոշում է ունեցել Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ։ Այդ առումով ես կարծում եմ, որ Հայաստանը պետք է զերծ մնա քայլերից, որը ուղված կլինի Իրանի թե տարածքային ամբողջականությանը եւ թե անվտանգային ինչ որ խնդիրներին։ Եթե իրանա-իսրայելական բախումներ լինեն, Ադրբեջանը կարող է օգտվել դրանից եւ փորձել իրականացնել ուժով տիրանալ իր վաղեմի երազանքին, նպատակին Զանգեզուրի միջանցքին։ Տեսեք, մենք այստեղ խոսում ենք արդեն ոչ միայն տարածաշրջանային ակտիվ կոնֆլիկտից, այլ մենք այստեղ կարող ենք արդեն խոսել ավելի գլոբալ կոնֆլիկտից, եւ եթե նման զարգացումներ տեղ ունենան ու Ադրբեջանը փորձի իր վաղեմի երազանքը իրականացնել կապված այդ միջանցքի հետ, սա ինչ որ առումով էլի ուղված է լինելու Իրանի դեմ, սա ուղված է լինելու Իրանին ամբողջական բլոկադայի ենթարկելու, այսինքն եթե փակում ենք Հայաստան-Իրան սահմանը, ապա ըստ էության Իրանի ելքը դեպի օրինակ Եվրոպա խիստ սահմանափակվում է եւ գտնվելու է փաստացի Թուրք, Ադրբեջանա, Իսրայելական վերահսկողության ներքո, եթե հաշվի ենք առնում նաեւ, որ Ադրբեջանը հանդիսանում է նաեւ Իսրայելի շատ մտերիմ դաշնակիցը, եւ այստեղ մենք կարող ենք արդեն խոսել ավելի գլոբալ կոնֆլիկտից, որը կարող է անկանխատեսելի հետևանքներ ունենա, եւ այնպես չի, որ Ադրբեջանի նման փորձերը կարող են հաջողությամբ փսակվել։ Ու պարոն Առաքելյան, հաջորդ թեման, ինչպես գիտենք, ռուսները, ռուս սահմանապահները լքեցին Զվարթնոց օդանավակայանը, այլևս այնտեղ հսկողություն իրականացնում հայ սահմանապահները, սրան կարող է հաջորդել նաև Մեղրիում փոխարինումը լինի, եւ ինչպես դրան կվերաբերվի Իրանը, դրական թե բացասական, ու առհասարակ այսպիսի գործընթացներ ինչ են տալիս Հայաստանին։ Ես կարծում եմ, որ Իրանը շահագրգռված կլինի, որ հայ-իրանական սահմանի վերահսկողության առումով երրորդ երկրի ներկայություն գոյություն չունենա, քանի որ որքան էլ Իրան-Ռուսաստան կամ որոշակի հարաբերությունների դրական դինամիկա, այնուամենայնիվ մենք գիտենք, որ Ռուսաստանն էլ որպես գերտերություն այս տարածաշրջանում իր շահերն է հետապնդում, եւ Իրանը բնավ չէր ցանկանա, որպեսզի հայ-իրանական սահմանի անցուդարձը վերահսկվի ռուսական հատուկ ծառայությունների միջոցով, եւ այս առումով ես տրամաբանական եմ համարում, որ այո, հաջորդ քայլը տրամաբանական կլինի, որպեսզի ռուսական սահմանապահ զորքերը, ՖՍԲ զորքերը դուրս գան նաեւ հայ-իրանական այդ անցակետից, եւ ամբողջական մեր ամբողջ սահմանը վերահսկվի հայ սահմանապահների կողմից։ Իսկ ինչ վերաբերում է մնացած արձագանքներին, ապա ես կարծում եմ, որ այստեղ նախ եւ առաջ պետք է մեզ հետաքրքրի մեր անվտանգության անվտանգային խնդիրները, մեր քաղաքացիների ազատ ելքումուտքի խնդիրները հանրապետությունից, եւ նրանց գաղտնի տեղեկատվության ապահովման խնդիրները, ու այս տեսանկյունից, այո, եթե որևէ երկրի, թվում նաեւ Ռուսաստանի Դաշնությունը եւ նրանց անվտանգության ծառայությունները մուտք ունեն մեր ուրեմն սահմանային անվտանգության բազաներին,
ապա դա բնականաբար եւ անվտանգային խնդիր է, եւ սուվերենության խնդիր է, եւ կարծում եմ այս գործընթացը պետք է շարունակել եւ ամբողջական Հայաստանի Հանրապետության արտաքին սահմանները վերցնել սեփական վերահսկողության եւ պահպանության ներքո։ Պարոն Առաքելյան, հետաքրքիրն այն է, որ ռուսները փաստացի ոչ միայն Զվարթնոցից, այլև Սյունիքի իրենց դիրքերից 2020 թվականից հետո, որ զբաղեցրել էին, դուրս եկան որոշակի մասով Հայաստանի տարբեր մասերից, դուրս են գալիս իրենց զորքերը։ Սա խոսում է Հայաստանի ուժեղանալու մասին Ռուսաստանի հետ հարաբերություններում, եւ սա ավելի շատ խզում է առաջացնելու, թե ինքնիշխան պետությունը ինքնիշխան պետության հետ հարգալից վերաբերմունքով։ Ես կարծում եմ, որ մեր մեջ այդ նախքին հոգեբանությունը պետք է վերացնենք, հա, խզում առաջացնելու կամ վախերի հետ կապված Ռուսաստանի, այո, Հայաստանը ինքնիշխան պետություն է։ Հայաստանը այսօր ունի հնարավորությունների սահմանային վերահսկողությունը իրականացնելու առումով, եւ Հայաստանը պետք է սահմանը ինքը վերահսկի, ինչպես Ռուսաստանը վերահսկում է իր սահմանը, Վրաստանը իր սահմանը, Իրանը իր սահմանը, Թուրքիան եւ Ադրբեջանը վերահսկում են սեփական սահմանները։ Հետեւաբար այստեղ չպետք է լինի բացառություն, եւ իհարկե այստեղ նաեւ սուվերենության դրսեւորում է, քանի որ այն տեղեկատվությունը, որ կարող էր հավաքագրվել եւ հավաքագրվում է ռուսական անվտանգային ծառայությունների կողմից, դրանք եւ օգտագործում են իրենց շահերի սպասարկման, եւ կարող են փոխանցվել օրինակ երրորդ երկրի դիցուկ տվյալ դեպքում Ադրբեջանին, այն պարագայում, որ մենք գիտենք, որ Ռուսաստանն ու Ադրբեջանը ունեն նման պայմանագիր գաղտնի տեղեկատվության փոխանակման հետ կապված, եւ այստեղ այո, մեր թե տեղեկատվական անվտանգության, տեղեկատվական բազաների անվտանգության առումով, եւ թե այո, սուվերենության առումով մեկ քայլ առաջ է, բայց այս քայլը ամբողջական չէ, բնականաբար պետք է լինի շարունակություն, եւ կրկնեմ, ամբողջությամբ Հայաստանի Հանրապետության սահմանապահ զորքերի վերահսկողության ներքո պետք է անցնել մեր սահմանային անվտանգությունը եւ պաշտպանությունը։ Ու վերջին հարցը, ինչ եք կարծում, եթե չլիներ օրինակ ռուս-ուկրաինական պատերազմը, Ռուսաստանը չհայտնվեր այսպիսի իրավիճակում, հա, փոքրինչ թուլացած, ռուսները այսպես հեշտ ու հանգիստ կհամաձայնվեին, լքեին իրենց դիրքերը մեր տարածաշրջանում, մեր երկրում, կամաց-կամաց, թե նրանք այլ քայլերի կդիմեին? Իհարկե, Ուկրաինայի պատերազմը դա Ռուսաստանի ռազմավարական ձախողումն է եւ ռազմավարական պլանավորման ձախողումն է։ Նրանք չեն հաշվարկել իրականում, թե ինչ կարող է տեղի ունենալ, կամ իրենց հաշվարկներում խիստ սխալվել են, եւ բնականաբար այդ գլոբալ հակամարտությունը, որի մեջ ըստ էության Ռուսաստանը ներքաշեց ոչ միայն Ուկրաինային ու ինքը ներգրավեց, այլ ըստ էության ամբողջ աշխարհը, այստեղ Ռուսաստանի դիրքերը բավականին թուլացան տարբեր տարածաշրջաններում, եւ բնականաբար այսօր Ռուսաստանի համար առաջին խնդիրը դա ուկրաինական պատերազմն է, եւ բոլոր ռեսուրսները, թվում անվտանգային եւ դիվանագիտական, ուղղված են ուկրաինական ճակատում, եւ սա, կարծում եմ, նաեւ մեզ համար լավ հնարավորությունն է թոթափել այդ ռուսական բալաստը, հա, թե անվտանգային, թե տնտեսական, եւ ձեռ բերել իրական ինքնիշխանություն, ձեռ բերել իրական հնարավորություններ մեր անվտանգային, տնտեսական եւ տարբեր ոլորտների կյանքը սեփական, ուրեմն, հայեցողությամբ տնօրինելու եւ կառավարելու։ Իհարկե, Ռուսաստանը այստեղ գլոբալ սխալ է թույլ տվել, որի արդյունքները դեռ երկար ժամանակ, հետևանքները երկար ժամանակ կզգա Ռուսաստանը, դրանք նաև լինելու են լուրջ տնտեսական հետևանքներ։ Վերջին 2-3 տարում, ինչ սկսել է Ռուսաստանը, իհարկե այն կուտակած կապիտալը, որ կա Ռուսաստանում, դա գրեթե սպառվել է կամ սպառվում է, եւ առաջկա ամիսների եւ տարիների ընթացքում Ռուսաստանը հայտնվելու է լուրջ տնտեսական ճգնաժամի առջև, դրանից բխող բոլոր հետևանքներով, այդ թվում նաև այդ հետևանքները մեզ կարող են անդրադառնալ, եթե մենք չգնանք նաև տնտեսական համակարգի, տնտեսական հարաբերությունների դիվերսիֆիկացիայի ճանապարհով, եւ դա պետք է անենք բավականին արագ տեմպերով, ինչպես դա արեցինք օրինակ
Անվտանգային ոլորտում հատկապես զենք և զինամթերքի ձեռբերման առումով մենք այսօր ըստ էության գրեթե կախված չենք Ռուսաստանից այդ առումով, զենք զինամթերքի մատակարարման, գնման, մատակարարման առումով, և մենք նման հարաբերություններ պետք է կառուցենք նաև տնտեսական տեսանկյունից, տեսեք, այստեղ նաև խոսքը չի գնում ընդհանրապես մտնել կոնֆլիկտի մեջ Ռուսաստանի հետ, մեր կախվածությունը Ռուսաստանից չափազանց մեծ է, չափազանց վտանգավոր է մեր համար, ինչին մենք ականատես եղանք 2020 թվականին, երբ որ դու չունես այլ ընտրանք, ապա դու անելու ես այն, ինչ որ քեզ թելադրելու են, դա տեղ ունեցավ 2020 թվականից մինչև ըստ էության 22 թվականը, երբ Ադրբեջանը սանձազերծեց նաև տարբեր տեսակի հարձակումներ Հայաստանի սուվերեն տարածքի վրա, և այլընտրանքների բացակայություններ նաև, որ հնարավորություն տվեց Ալիևին և Ադրբեջանին հասնել իրենց որոշակի նպատակներին։ Շնորհակալ ենք։ Ձեզ շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։